Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Աբովյան Թոքն է եւ ես Արման Աբովյանը։ Այսօր խոսելու ենք երկու թեմաների շուրջ։ Կրկին Արցախյան հիմնախնդիր։ Փակ է Արցախյան հիմնախնդիրը, թե ոչ։ Առհասարակ Արցախյան հիմնախնդրի շուրջ կապված գործընթացները ինչ տրամաբանության մեջ են ընթանում։ Լուծարվել է արդյոք իրականում Արցախի հանրապետությունը։ Այո, թե ոչ։ Եվ երկրորդ թեման, խոսելու ենք Եվրոպայից։ Ալճիշտ Եվրոպայի անձնուրաց ցանկությունից խառնվել, այո, խառնվել հայկական ընտրություններին։ Արցախի հիմնախնդրի շուրջ այսօր կզրուցենք Արցախի հանրապետության ազգային ժողովի նախագահ, Արցախի հանրապետության նախագահի պաշտոնակատար Աշոտ Դանելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դանելյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը այսօր որոշ հարցերի շուրջ, հա, ինչու ոչ, քննարկում, հա, կամ բացատրություն տալ, որովհետև բավականին հետաքրքիր բացասական առումով իրավիճակ է ձևավորվել։ Միանգամից ընդգծեմ, կան տարակարծություններ որոշ գործընթացների ներքո, հա, որոնք օգտագործվում են տարբեր ուժերի կողմից, հա, տարատեսակ մանիպուլյացիաներ իրականացնելու համար։ Օրինակ, տեսեք, Արցախի հանրապետությունը, չէ, կա մի մաս մարդկանց քաղաքական դաշտում, ովքեր ասում են, որ Արցախի հանրապետությունը լուծարվել է նախագահ Շահրամանյանի ստորագրությամբ։ Կա հակառակ մաս, որ ասում է, ոչ, դա չի լուծարվել, քանզի այդ հրամանագիրը հետո, հա, ոնց որ հետականչվել կամ կարճվել է, եւ այո, մենք հասկանում ենք, որ 23 թվականի սեպտեմբերի 19-2021 միակ նպատակ էր թույլ չտալ, որ ադրբեջանցիները կոտորեն արցախցիներին։ Հիմա դե յուրե Արցախը, հա, եթե ասած վերցնենք, ինքը ինչ կարգավիճակում է։ Արցախը, ես նկատի ունեմ, Արցախի հանրապետությունը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սենց ցավոք սրտի պետք է նշենք, որ Արցախյան խնդիրը կամ Ղարաբաղյան կոնֆլիկտը հայ իրականության մեջ այդպես էլ եւ փորձագիտական եւ քաղաքական առումով շատ մարդիկ չկարողացան խորքային հասկանալ ընդհանուր որտեղ են խնդիրները եւ որ ուղղություններով պետք է շարժվեն եւ շատ ժամանակ փորձում էին ոչ մի թիզականության կամ այլ անխոսքերի ներքո փորձում էին գալ իշխանության կամ իշխանության էին ձգտում, բայց պետք էր հասկանալ դա խորքային ընդհանուր Ղարաբաղյան կոնֆլիկտը։ Եվ այսօր անցնելով այս ամեն ինչի միջով 20 թվականի, 23 թվականի պատերազմ, Ադրբեջանի կողմից բռնի զավթումը Արցախի հանրապետության, դա չի նշանակում, որ տարածքը օկուպացվում է այլ պետության կողմից, դրանով վերջանում են քո պետական ինստիտուտները կամ չեն կարող շարունակել քո պետական ինստիտուտների շարունակականությունը։ Հիմա ինչ վերաբերվում է հրամանագրին կամ լուծարման հետ կապված։ Փորձում են տարբեր ձևի իշխանական եւ ցավոք սրտի ազգային ժողովի падգամավորներ Հայաստանի Հանրապետության փորձում են տարբեր ձևի ներկայացնել, որ լուծարվել է, չկա Արցախ, չկա Արցախի հարց, դա չի կարող լինել։ Ես ինչպես նշեցի, որ տարածքի օկուպացիայով դա չի նշանակում, որ վերջանում է տվյալ պետությունը։ Հիմա հրամանագրի մասին, այսինքն հիմնական հղումը, որը տալիս են եւ ցավոք նորից պետք է նշենք, որ մեր սերունդներին դասագրքում 7-րդ թե 8-րդ դասարանի դասագրքում ներգրավել են, որ Արցախի հանրապետությունը լուծարված է եւ հրամանագրով է լուծարված։ Արդեն կա, հա, տենց տեղեկություն։ Այո, կա եւ որ գրքերում են արդեն ներառում։ Հիմա առաջին Արցախի հանրապետության սահմանադրությամբ, օրենսդրությամբ ոչ մի կետ չկա, որ կարող է Արցախի հանրապետությունը լուծարվել նախագահի հրամանագրով։ Արցախի հանրապետությունը ստեղծել են Արցախի հանրապետության ժողովուրդը եւ դա ոչ մի հրամանագիր կամ ինչ որ մի հատ իրավական ակտով չի կարգավորվում, որ կարող են լուծարել։ Բոլորս հասկանում ենք, ինչ պայմաններում է, եթե ստորագրվել է նման հրամանագրի, որպեսզի փրկվեն կյանքեր։ 100,000-ից ավել կյանք, հայ մարդու կյանք փրկվել է, որ կարողանան անվտանգ հասնեն
միանան գան Հայաստանի Հանրապետությունը, որտեղ այդ ժամանակ ուրիշ տարբերակ չկա։ 10 ամիս բլոկադա, ագրեսիա, ռազմական գործողություններ եւ ուրիշ հնարավոր տարբերակներ չկար, որ այդ ժամանակվա գործող իշխանությունը որոշում կայացնեին, որպեսզի կարողանան փրկել եւ ծերեր, մանուկներ եւ այս ամեն ինչի մեջով անցնող մարդիկ ուրիշ տարբերակ չունեին, պետք է դուրս գային։ Տակտիկական քայլ էր, հա։ Ստեղծված իրավիճակից քայլ էր։ Երկրորդ, դրա մասին հիմնականում ովքեր էին խոսում։ Ադրբեջանը չէր խոսում, վերջերս են սկսել, չգիտեմ, նոր խոսել, 2 տարուց ավելի չեն խոսում, հիմնականում խոսում էին Հայաստանում տարբեր փորձագիտական շրջանակներ, իշխանություններին սատելիտ մասին չէին խոսում, պարոն Դավթյան։ Հրամանագրի մասին։ Հա, խոսում էին Հայաստանում իշխանությունը եւ իշխանությանից փորձագիտական եւ այլ շրջանակներ։ Հիմա մի պահ պատկերացնենք երկուս։ Նախ դա ինչ պայմաններում է տեղի ունեցել ուժի սպառնալիքի ներքո, այսինքն ատրճանակը ճակատի դրած պետք է դու որոշում կայացնես, փրկես կյանքեր եւ ուրիշ տարբերակ չկար այդ ժամանակ ստեղծված իրավիճակում։ Հիմա արդեն նկարագրեցի ընդհանուր իրավիճակը։ Երկրորդ, հիմա եթե Արցախի իշխանությունների կամ Արցախի նախագահ ստորագրի հրամանագիր, որ տեղ գյուղից մինչև Բաքու Արցախի հանրապետությունը, հիմա պետք է այս իշխանությունները կամ պետք է ներկայացնեին, որ դե նախագահը հրամանագիր է ստորագրել, որ ուրեմն բանը տեղ գյուղից մինչև Բաքու, չգիտեմ, Արաքսից մինչև Գանձակ Արցախի հանրապետությունը եւ անլրջությունը էլի այս ամեն ինչի պետք է հասկանանք էլի, որ պետք չի մանիպուլացնել ժողովրդին, որ հրամանագիրը հրամանագիր։ Եվ երրորդ ամենակարևորը, եթե նույնիսկ Ադրբեջանը այդ ժամանակ պահանջում էր, որ պետք է ստորագրվի ինչ-որ փաստաթուղթ, որով ցանկանում էր լուծարել, այսինքն ուժի սպառնալիքի ներքո, նշանակում է, որ Ադրբեջանը ընդունել է եւ ընդունում էր, որ կա գոյություն ունի Արցախի հանրապետություն եւ փորձում է լուծարել։ Եվ դա արդեն հետագայի համար լավ պայմաններ են ստեղծում, որ միջազգային հարթակներում պայքարես դրա համար եւ քո իրավունքները վերականգնես։ Այնուամենայնիվ կա նաև տեղեկություն, որ այն ժամանակ նախագահ Շահրամանյանը, եթե չեմ սխալվում, միգուցե դուք ինձ կուղեք, այլ հրամանագիր էր կամ այլ փաստաթուղթ էր ստորագրել համաձայն, որի չեղարկում էր նախորդ հրամանագիրը Արցախի հանրապետության լուծարման հետ կապված։ Չնայած կրկնեմ, ես համաձայն եմ ձեզ հետ միջազգային իրավունքի եւ առհասարակ բոլոր նորմերին համապատասխան, առ ոչինչ է, բայց այնուամենայնիվ, եթե չեմ սխալվում, ինչ-որ քայլեր արվել էին։ Այո, ուրեմն հրամանագիրը ես նշեցի, հրապարակվել է Արցախի տեղեկատվական շտաբով եւ հրամանագրի չեղարկման կամ նախ ինքը առաջինը պետք է ընդունենք միակ փաստ, որ ոչ մի իրավական ուժ չունեցող փաստաթուղթ է եւ այդ հրամանագիրը եթե ստորագրվել է, մի այլ հրամանագիր էլ ստորագրվել է, որ չկա նման հրամանագիր եւ դրա մասին այսօր խոսալ եւ ընդհանրապես եւ վերջնական որ դասագրքային թեմա սարքել, դա անընդունելի է մեր համար եւ չի կարելի նման ձևի մանիպուլացնել մեր ժողովրդին, խաբել, ստերով կերակրել չի կարելի։ Հիմա տեսեք, պարոն Դանիելյան, սա հասկանալի է, ֆիքսում ենք հետևյալը, Արցախի ժողովուրդը, հայությունը Արցախի, կռիվ տալով, բոլոր զրկանքներով անցնելով շրջափակումը, սով, զանգվածային այո սպանություններ, որոնք տեղի ունեցան թե 20 թվականին, թե 23 թվականին։ Այնուամենայնիվ Արցախը հայաթափվեց եւ այս պարագայում ինչու է կարևոր, ես հասկանում եմ, ես ուզում եմ ձեզանից լսել, ինչու է կարևոր պահպանել Արցախի հանրապետության պետական ինստիտուտները։ Արցախցիները երկու փուլով են դուրս եկել Արցախի հանրապետության տարածքից։ Մի դեպքը եղել է 2020 թվականի ռազմական 44 օրյա ռազմական գործողությունների հետևանքով, այսինքն մոտ 25000-ից ավել արցախցի տեղափոխվել է Հադրութի շրջանից,
Շուշի շրջանից եւ տեղափոխվել են այն տարածքները, որը անցել են թշնամու վերահսկողության տակ, Հայաստանում էին։ Եվ երկրորդ փուլը դա եղավ արդեն 23 թվականի դեկտեմբերի 19-ի հայտնի իրադարձություններից հետո, այսինքն մոտ 140, մոտ 150 հազար արցախցի տեղափոխվել է Հայաստան։ Հիմա Արցախի իշխանությունները, ինչպես ժողովուրդը, եկել են մայր հայրենիք Հայաստան։ Եվ այսօր Արցախի պետական ինստիտուտների կարևորությունը նրանում է, որ խախտվել են բոլոր միջազգային իրավունքի նորմերը Ադրբեջանի կողմից եւ այս ամենի ինչը տեղի ունեցել ռազմական գործողությունների ագրեսիայի հետևանքով Արցախի ժողովուրդը եւ իշխանությունները դուրս են եկել իրենց տարածքից, իրենց պետության տարածքից։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում մոտ 115,000-ից ավել արցախցիներ կան, որ այստեղ են ապրում եւ Արցախի իշխանությունները այլտեղ չէին կարող լինել ինչպես հիմա, այսինքն պետք է լինեին իր ժողովրդի կողքին։ Բայց հասկանալով, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամբողջ այն սոցիալական եւ տնտեսական փաթեթը, որ վերցրել են, ասում են մենք ենք իրականացնելու, Արցախի իշխանությունները այսօր պետք է պայքարեն միջազգային արտակներում, միջազգային կազմակերպություններում, այլ պետության խորհրդարաններում եւ գործադիր իշխանությունների հետ, որ เป զի կարողանան մեր իրավունքների հարցը բարձրացնել եւ կարողանանք ապահովել անվտանգ միջազգային երաշխիքներով վերադարձը Արցախ։ Եվ դա այլ մարմին կամ ինչ-որ անհատներ, կամ ինչ-որ խմբեր, խմբակներ, հասարակական կազմակերպություններ այդ լիազորությունները չունեն, ինչպես ունեն այսօրվա Արցախի ազգային ժողովը, Արցախի իշխանությունները։ Այ դրանով է կարևոր, որ մենք կարողանանք մեր իրավունքները բարձրացնել։ Միայն լեգիտիմ իրավունք ունեն Արցախի ազգային ժողովը, ընտրված մարմինը 20 թվականի համապետական ընտրությունների միջոցով։ Հիմա տեսեք, սա էլ է հասկանալի, իհարկե ոչ ոք չի վիճարկում այն թեզը, որ արցախայությունը պետք է ունենա անվտանգ, ապահով, արժանապատիվ, վերադարձի իրավունք։ Սակայն կա կարծիք, որ Արցախի վերադարձի, արցախցիների վերադարձի հետ կապված թեմաների, արծարծումը ինքը իբր ճակերտներում, որովհետև ես համաձայն չեմ այդ թեզի, բազմաթիվ անգամ խոսացել եմ դրա մասին, բայց այնուամենայնիվ ճակերտներում սպառնալիք է ձևավորում Հայաստանի Հանրապետության համար, կարճ ասած, ասում են, Ղարաբաղցիները ուզում են հետ գնան, դրա համար Ադրբեջանը ավելի է հռետորաբանությունը կոշտացնում, բանակը ավելացնում, Հայաստանի տարածքի վրա չկա դնում, պարոն Դանիելյան, ես այդ կարծիքին չեմ բնականաբար եւ մեր հեռուստադիտողների, բացարձակ մեծամասնություն, որովհետեւ տոտալ հիմարություն է։ Սենց ասենք, բայց այնուամենայնիվ ասում են, որ այո, Արցախի հարցը փակ է, չէ Ժորժ ջան, փակ չի։ Այո, արցախահայությունը չպետք է վերադառնա իր տուն, մի րոպե, որոշողը արցախահայությունն է։ Սկսենք դրանից, ով որտե կվերադառնա, ոչ մեկ իրանց տեղ իրավունք չունի որոշի։ Եվ երրորդը, ի վերջո, ինչ է Արցախը, Արցախը մենակ տարածք չի, Արցախը նվազագույնը մեր հայրենիքի մի մասնիկն է, որը Արևմտյան Հայաստանի պես, որը Նախիջևանի պես, որը Գանձակի, Շահումյանի շրջանի, վերցնենք sense մեր հայրենիքի մասնիկների պես հայաթափվել է։ Հիմա Արցախայության վերադարձի հետ կապված գործընթացները։ Ես ուզում եմ դուրս գամ էլի մեր ներքաղաքական դիսկուրսից իշխանություն, ընդդիմություն առհասարակ, որքանով է իրատեսական եւ որքանով եք դուք համարում, որ դա հնարավոր է իրականացնել։ Նախ Արցախի հարցը ոչ մեկ չի կարող փակել։ Արցախի հենց հաղորդման սկզբում ես ասացի, որ ցավով նշում, որ եւ քաղաքական եւ փորձագիտական շրջանակներով այդպես էլ չկարողացան հասկանալ Արցախի խնդրի էությունը եւ այսօր ոչ մի իշխանություն Հայաստանի եւ եկող եւ այսօրվա եւ ովքեր որ պետք է լինեն հաջորդ իշխանության չեն կարող փակել Արցախի հարցը։
Սա մեկը միշտ պետք է հասկանանք, նշենք։ Արցախի վերադարձի իրավունքը բարձրացնել ընդհանրապես կապ չունի խաղաղության գործընթացի տապալման, ինչպես իրենք են ներկայացնում, կամ անվտանգային միջավայր է ստեղծում Հայաստանի Հանրապետության համար։ Եթե կան, թող ներկայացնեն հստակ իրենց փաստարկներով, ոչ թե օթում փուչիկներ պայթեցնելով։ Պետք է հստակ ներկայացնեն որտեղ է վտանգը եւ եթե վտանգ է, թող հստակ ներկայացնեն այդ վտանգները։ Հստակ ոչինչ չկա։ Մենք միշտ նշել ենք, որ տարածաշրջանում կամ Հայաստան, Ադրբեջան խաղաղություն կարող է լինել միայն այն ժամանակ երկարատև կայուն խաղաղություն կարող է լինել արցախցիների վերադարձով Արցախ։ Հիմա միջազգային հարթակն ազգային ժողովի Արցախի Հանրապետության ազգային ժողովի կողմից ստեղծվել է հանձնախումբ, որը ղեկավարում է նախկին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Ինքը իր մեջ հանձնախումբը ընդգրկել է նաև ռեգիոնալ, այսինքն մի ուղղությամբ չեն աշխատում, տարբեր ուղղություններով իրենք աշխատանքները կազմակերպում են։ Եվ վերջերս հանձնախումբը հաշվետվություններ ներկայացրել եւ հրապարակել էր համայնայությանը, որ ինչպիսի աշխատանքներ են կատարվել միջազգային կազմակերպությունների հետ, տարբեր երկրների խորհրդարանների եւ նույնիսկ գործադիր մարմինների հետ, որ հստակ հող է պատրաստվել, որպեսզի կարողանանք միջազգային հարթակներում Արցախի իշխանությունները կարողանան եւ Հայաստանի Հանրապետությունը կարողանան հստակ քաղաքականություն տանել, որպեսզի կարողանանք մեր հարցերը բարձրացնենք, մեր իրավունքները բարձրացնենք։ Բայց այսօր պետք է ցավոք նորից նշենք, որ այս իշխանությունների օրոք ես չեմ տեսնում, որ հնարավոր է այս հարցերը բարձրացնել եւ այս խնդիրները, որոնք այսօր հանդիպել են արցախցիների եւ Արցախի իշխանությունները, այս իշխանությունների օրոք հնարավոր է իրականացնել։ Պարզա, սա երկար եւ դժվար ճանապարհ է, սա 1 օրում կամ 2 օրում հնարավոր չի իրականացնել, բայց սրա համար պետք է երկարաժամկետ տևական ժամանակ պայքարել մեր հարցերը լուծելու վերջնական լուծման համար։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, հիշեցնեմ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, որ այսօր Աբովյան Թոլքի տաղավարում զրուցում ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնակատար Աշոտ Դանելյանի հետ։ Եվրոպայի հետ կապված գործընթացները շատ հետաքրքիր են։ Եվրոպան անձնուրաց փորձում է խառնվել ներհայկական, նախընտրական կամ ընտրական գործընթացներին։ Ինչի համար, ինչն է նպատակը։ Այդ հարցի շուրջ կզրուցենք քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղևոնդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Տեսեք, ես ուզում եմ սկսեմ, հասկանում եք, սենց ինչ-որ մտքերը շարադրեմ, շատ ճիշտ, ձևերով, ձևակերպումներով, բայց իրավիճակը այնքան աբսուրդային է առաջին հայացքից, որ նույնիսկ մտքերի ձևավորումը տենց մի անգամից չի գալի, բայց դե լավ, այնուամենայնիվ։ Եվրոպական միության արտաքին հարցերով հանձնակատարը, այսինքն Եվրոպական միության, սենց մեր լեզվով ասած, արտաքին գործերի նախարարը։ Ոման Կայա Կալասը, որին ես մեծ վերապահումով եմ վերաբերվում, որովհետև գործի բերումով հետևում եմ իր հայտարարություններին, այնուամենայնիվ մի հայտարարություն արեց, ասեց, որ Եվրոպան ըստ էության միջամտելու է կամ ինչ-որ գործողություններ է կատարելու, դե լավ, չի միջամտելու, հիմա չասեն, ինքը չի ասել, դու ինչի ես ասում։ Դե լավ, ներգրավված է լինելու հայկական ընտրություններում, որ թույլ չտա արտաքին ազդեցությանը մեր ընտրություններին։ Ես չեմ հասկանում, պարոն Ղևոնդյան, այսինքն արտաքին ներգրավվածություն, հա, Եվրոպան ներգրված է լինելու ինքը արտաքին ուժ, մենք Եվրոպա չենք, ժողովուրդ ջան, չենք էլ լինի, դա բայց մի ուրիշ պատմություն է, բայց այնուամենայնիվ, որ թույլ չտա, որ ինչ որ այլ, հա, հիբրիդային, դա այստեղ ենթադրվում է, ըստ երևույթի Ռուսաստանը, հա, ինչ որ ներքաշված լինի մեր ընտրության մեջ, ինչ է կատարվում, պարոն Ղևոնդյան։
Կատարումը դա այն ինչ որ կատարումը նոր չի սկսվել, մենք թերևս 4-րդ հանգրվանն ենք, տարբեր փուլերում ինչ տեղի ունեցավ հետխորհրդային երկրների հետ եւ Ռուսաստանի հետ սահմանային տարածաշրջանների հետ, դա իհարկե գունավոր հեղափոխությունների գիծներ, որ սկսվեց Վրաստանով, հետո շարունակություններ ունեցավ, հետո տրանսֆորմացիաների ենթարկվեց, հիմա երկրորդ ալիքն է գալիս Ռուսաստանի ռեգիոնալ ազդեցության նվազեցման, Ռուսաստանի թուլացման, այսինքն ինքը գեոպոլիտիկ առճակատման փափուկ սցենարներն են տեղային։ Ինչ օրինակներ ունենք, այսպես լավագույն տիպական օրինակներ, դա իհարկե Ուկրաինան է։ Հա, այսինքն Ուկրաինան փափուկ է, հա, հələ։ Իհարկե, չէ, փափուկ գործիքակազմը փափուկով է սկսում, հետո տեղի են ունենում քաղաքացիական բախումներ, ընտրությունների չեղարկումներ, կան որոշ արևելյան եվրոպական երկրներ, որտեղ ինչ որ մարդիկ ընտրվում են, բայց այնուամենայնիվ կառավարություն չեն կազմվում, այսինքն դուք հասկանում եք մոտավորապես մենք ուր ենք գնում, միջազգային իրավունքը որպես այդպիսին, ինքնիշխանության գաղափարը որպես կարմիր գիծ պետության գոյության տեսանկյունից, միջպետական հարաբերություններում զսպվածությունը եւ օրենքի ուժով երաշխավորված այդպիսի վարքաբանությունները դարձել են այլևս ֆիկցիա։ Վերադառնամ Ուկրաինան ամենավառ դրսևորումն էր, դրանից առաջ մի քանի փուլով եղավ Վրաստանը։ Մենք ծանոթ ենք մոլդովական սցենարներին, հիմա հերթը եկել է մեզ։ Պրոցեսները մեր մոտ ամենևին նոր չեն սկսել, ուղեղների լվացման գործընթացները շատ պրոֆեսիոնալ կերպով տարիներ շարունակ իրականացվել են, դա հիմնականում համընկնում է 2000-ականների այսպես առաջին տասնամյակի կեսերից, ավելի շատ 2007-ից 6-ից են սկսել ավելի ակտիվանալ, հա։ Հիմա եկել է այն հանգրվանը, երբ որ այլևս կարիք չկա այդ փափուկ ուժի գործիքակազմի ներքո հանդես գալ, այլ ամեն ինչ ուղղակի տեքստով ասվում։ Այսինքն մենք լինելով արտաքին խաղացող, իսկ Եվրամիությունը արտաքին խաղացող է, հանձնառություն ենք վերցնում ի պատասխան Հայաստանի Հանրապետության դիմումին, որ ներգրավելու ենք Հայաստանի ներքին գործ հանդիսացող ընտրություններում, համապետական ընտրություններում, որպիսի հակադարձենք ենթադրելի ինչ որ արտաքին ճնշումներ։ Այսինքն մի արտաքին խաղացողը Հայաստան է մտնում օֆիցիալ բացահայտ հակադրվելու մեկ այլ արտաքին հնարավոր խաղացողի։ Հիշում եք Հայաստանի գործող վարչապետի հիմնական թեզերից մեկը որն է, որ մենք ինքնիշխան ենք եւ այլն։ Իրենք իրենց հերթական կամ հազարորդական անգամ հակասող թեզն են դաշտ գցում, իսկ Եվրամիությունը այլևս այդպիսի երեսպաշտության կարիք չունի։ Ավելին ասեմ, ոչ հեռու անցյալում, երբ որ Վրաստանում ընտրություններ էին, մի ֆանտաստիկ աննախադեպ էս բառը շատ տեղին է այս պարագայում, այսպես դեպքի ականատես եղանք, երբ որ արևելյան եվրոպական որոշ պետությունների, բալթյան որոշ պետությունների արտգործնախարարները մասնակցում էին Վրաստանում հակակառավարական ցույցերին։ Թաքնված չէին մասնակցում, առաջի գծով Ռուստավելի վրա աջակցում էին, վանկարկում էին եւ այլն։ Այսինքն այլևս պետության դասական ազգ պետության կոնցեպտը չեղարկվել է։ Կուլ են տալիս այդ պետությունները։ Վրացիների արձագանքը, որը շատ կոշտ էր, դեպորտացիայի ենթարկեցին, քրեական գործեր հարուցեցին եւ այլն, այսինքն վրաց իշխանությունը հայտնի օրենք ընդունեցին։ Այո, կոշտ ձևի արձագանքեց այդ ամենին, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, տեսեք։ Հաճախակի ասում են, որ Հայաստանում խաղարկվելու է այն մոդելը, հա, որը խաղարկվել էր Մոլդովայում։ Այսինքն օրինակ կուսակցությունների արգելքներ, մարդկանց ձերբակալություններ, ֆինանսական հոսքերի, հա, խոսքը գնում է ներ հայկական ֆինանսական հոսքերի շուրջ ինչ որ sense խայտաբղետ գործընթացների ձևավորումը մի հատ կատաստրոֆիկ իրավիճակ։ Հիմա ես գիտեմ դուք համաձայն չեք այն թեզի հետ, որ մոլդովական հա սցենարն է խաղարկվելու Հայաստանում, բայց դե լավ, բայց կարծես թե ամեն ինչ դեպի այդ կողմ է տանում։ Նայեք, այստեղ հարցը ավելի շատ մասնագիտական վերլուծության կարիք ունի։ Եկեք հասկանանք, թե մոլդովական սցենարը ինչ հիմնական առանձնահատկություններ ունի։ Այն ինչի մասին որ դուք նշեցիք, դա դասական գունավոր հեղափոխությունների էլեմենտներն են, քաղաքական ճնշումների էլեմենտներն են, որպեսզի ընտրությունները լինեն այնպիսի արդյունքով, ինչպեսին ձեռնտալիս այդ պարագայում կոնկրետ իշխանություններին, հա։ Մոլդովայի դեպքը թե նախագահական ընտրությունների ժամանակ, թե պարլամենտական ընտրությունների դեպքում մի փոքր տարբերվում է։ Այո, այնտեղ կալանավորումներ եղան, ֆինանսական կալանքներ դրվեցին, առանձին կուսակցություններ արգելվեցին եւ այլն, բայց այնտեղ ընտրությունները այդ երկրում չէին։ Ընտրությունները նաեւ այդ երկրում էին։
եւ երկրի ապագան որոշվեց ոչ թե Մոլդովայի տարածքում տեղի ունեցած ընտրական արդյունքների հաշվառմամբ, այլ Մոլդովայից դուրս գտնվող ընտրական արդյունքների հաշվառմամբ, ընդ որում մինչև հիմա այն հարցադրմանը, թե ովքեր են մասնակցել, ինչ շրջանակ կա մարդկանց քվեարկության մասնակցած, մինչև հիմա այդ պատասխանները չկան։ Բացատրենք մեր հեռուստադիտողներին, տեսեք, հարգելի հեռուստադիտողներ, Մոլդովայում ընտրություններին իրավունք ունեն մասնակցեն մոլդովացիները, որոնք ապրում են Մոլդովայից դուրս, նո սփյուռքը իրանց, դե լավ, սենց ասենք։ Եվ թե պարլամենտական ընտրություններում, թե Մայասանդուի ընտրություններում, նախագահի Մոլդովայի առաջին հերթին շատ ցածր տարբերություն էր ընդդիմություն իշխանություն, եւ երկրորդ հերթին իշխանության հիմնական ձայները եկան դրսից։ Սա է նկատի ունեմ։ Այո, այսինքն նայեք, այդքան աշխատել են Եվրամիությունում, Եվրամիության երկրներում այդքան աշխատել են, բայց այնուամենայնիվ շատ ճշմարիտ նշեցիք, տարբերությունը շատ փոքր էր։ Վերջինը 52 է եղել։ Վերջին ընտրությունները 52-ով 10-րդականով իրենք կարողացել են հաղթել։ Այսինքն դա ինչ է անում, դա պետությունը բաժանում է, դա ներհասարակական, ներպետական լուրջ ճգնաժամի բախման վիճակ է ստեղծում։ Այդ кейսը, այս նախադեպը մեր դեպքում կիրառելի չի։ Իսկ որն է կիրառելի։ Այստեղ մի հարց կա։ Մի օրվա մեջ կարող է ընտրական օրենսգիրքը փոխվել Հայաստանում։ Մենք ունենք այդպիսի, չէ՞, նախադեպեր, որ մի օրվա մեջ կարելի է նոր օրենսգիր գրել կամ ինչ-որ փոփոխություններ անել, արագ արտահերթ տարբերակով մտցնել ազգային ժողով, դա հաստատի մտի կիրառության։ Այստեղ թույլ տվեք չհամաձայնվել մի շատ կարևոր հարցի շուրջ, ոչ թե ձեզ հետ, այլ առհասարակ այս մտավախությունների, հայկական սփյուռքի, հա, կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արտասահմանում բնակվող, չեմ ասի գերակա մասը, գրեթե 100%-ը, այո, մենք գիտենք, որ ինքը մեղմ ասած ընդդիմադիր, մեղմ խոսենք, պարոն Ղևոնդյան, մեղմ, այսօր մեղմ ենք խոսում, ընդդիմադիր հայացքների, այսինքն իշխանությանը ձեռնտու չի։ Այո, ակնհայտորեն ես տեխնոլոգիայի մասին ասում, դա պետք է կանեմ, բայց շահեկան չի, որ սփյուռքը մասնակցի որևէ ձև, չէ՞։ Հələ պատկերացեք, մոտ 2 միլիոն հայ Ռուսաստանում մասնակցում է ընտրությունների։ Ակնհայտ է, չէ՞, ում են ընտրելու։ 800,000 մասնակցում Միացյալ Նահանգներում։ Այո, ակնհայտ է, չէ՞, ում են ընտրելու եւ ում հիմնականում չեն ընտրելու։ Ասեմ ձեզ ավելին, Միացյալ Նահանգների պարադոքսալ իրավիճակը, Միացյալ Նահանգների սփյուռքը ավելի հակաիշխանական հայացքներ ունի, քան Ռուսաստանի հայկական սփյուռքը։ Ես չգիտեմ ինչով է։ Կարծում եմ այնտեղ փոփոխականակապված բնակության վայրից եւ նաեւ թե սփյուռքի հետ մենք որ փուլում ենք առերեսվել, որտեղ 7 տարվա մեջ այդ սփյուռքի ընկալումներն են էականորեն տրանսֆորմացել, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո։ Վերադառնալով մոլդովական սցենարին, մնացած բոլոր էլեմենտները Հայաստանում իրականացվելու ռեալ ու ամբողջական հնարավորությունը ավելին ասեմ, դրանք արդեն իրականացում են։ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, հանրային խոսքով պայմանավորված այդ մարդկանց մեկուսացրել են, կալանքի ռեժիմ եւ այլն, կարովի գործեր եւ այլն եւ այլն։ Դրանք էականորեն ավելանալու են նաեւ ճնշումները մեդիաների վրա, ամենատարբեր գործիքակազմերով, ֆինանսական հոսքերի մասով եւ այլն։ Ոչ հեռու անցյալում որոշ падգամավորներ խոսում էին կուսակցությունների ֆինանսական աղբյուրները հանրայնացնելու այդ գործիքով ճնշումներ գործադրելու հետ կապված, հա։ Ոչ հեռու անցյալում Հայաստանի ազգային ժողովի ներկայացված կուսակցություններից մեկի ղեկավարի նկատմամբ որոշակի այսպես հրավերներ էր եղել հատուկ քննչական այսպես կառույցներ եւ զրույցներ են եղել։ Այդ ամեն ինչը ավելանալու է։ Իհարկե ավելանալու է։ Ու այս ամեն ինչի ֆոնի ներքո իշխանություն, վարչապետ եւ եկեղեցի արճակատումը, որը էլեկտորալ առումով խիստ ոչ շահեկան պայման է ստեղծում գործող իշխանության համար, ուտեղ հարց առաջանում ինչի են այդ անում, չէ՞։ Տրամաբանական հարց առաջանում, չէ՞։ Այստեղ իհարկե պատճառները տարբեր են, եթե անհրաժեշտություն կլինի այդ մասին կխոսենք։ Տեսեք, կրկին վերադառնալով Եվրոպա, իհարկե կլինի, կարծում եմ սա շատ ծավալուն զրույց է եւ ինքը ավելի առանձին հաղորդման ֆորմատով պետք է լինի, բայց այնուամենայնիվ վերադառնալով Եվրոպան անթաքույց ասում է հետեւյալը, որ իր նպատակը Հարավային Կովկասում միջալոց հարգելի հեռուստադիտողներ, որ ասում եմ Եվրոպա, մենք չենք պատկերացնում այն հին ու բարի Եվրոպան, որը կար, այլ Եվրոպան, որը այսօր ուղղակի չգիտեմ, նեոգլոբալիզմի մի փուչուրիկ կղզի է, հա, որը Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Չինաստանի, Հնդկաստանի, Աֆրիկյան պետությունների, Լատինական Ամերիկայի կողմից սեղմված է, ինքը իրանով ինչ որ ապրում է տենց 83-84 թվականների մեջ, երբ որ իրենց ամենատենց բարձր, հա, տնտեսական եւ գաղափարական աճն էր։ Բայց այնուամենայնիվ Եվրոպան ինչ է ասում, ինքը գալիս է ասում է, ուրեմն հայեր,
Ուղղակի առանց թաքցնելու համաձայն եմ պարոն Ղայմոնդյանի հետ, ասում եմ դուք պետք է ռուսի հետ կռիվ անեք։ Կոչ են մեզ անում, աբսուրդ է, չէ՞, ասում են պատժամիջոցներ մտցրեք, այսինքն Ծիրանը չծախենք Մոսկվայում։ Ես ես դա եմ ուզում ասել։ Բացառապես շաբաթ ու կես առաջ այդպիսի բաց տեքստով, որ Հայաստանը պետքա ներգրավի եւ մասնակցի հակառուսական սանկցիաների եւ ոնց որ արդեն ժամանակն է։ Օրինակ մեզ շտապացնում են, ասում են ախպեր։ Որովհետեւ սկսում աշխատել են թեզը մինչև վերջին հայը ընդդեմ Ռուսաստանի։ Այդ նույն թեզը մինչև վերջին ուկրաինացին ընդդեմ Ռուսաստանի, մինչև վերջին վրացին ընդդեմ Ռուսաստանի։ Ի պատիվ էս շրջանակից միայն վրացիները, ում ղեկավար անձնակազմը բոլորը Եվրամիությունում են, կրթություն ստացել, բայց ազգային պետական շահի մասին, Վրաստանի ազգային պետական շահի մասին հստակ ուրվագծելի, ձևակերպված եւ սկզբունքային պատկերացումներ ունեն։ Այն պարագայում, որ բաց տեքստով ֆիզիկական հաշվեհարդարով են սպառնացել Վրաստանի վարչապետին, որ ես ինչ եք ուզում անեք։ Չեք ուզում արդյոք մեր հորդորներին ականջալուր լինեք։ Ինչ տեղի ունեցավ։ Կառավարության ղեկավարի փոփոխություն։ Դու մի ասա, նոր ղեկավարը ել ավելի օրթոդոքս է այս մասում։ Ավելին ասեմ, Վրաստանի Թիֆլիսի քաղաքապետը, Վրաստանի նախագահը այնպիսի ազգային պետականակենտրոն մոտեցումներ են որթեգուր, որ հենց այն մարդիկ ում իսկ իրանց կյանքի մեծ մասը Եվրամիության երկրների հետ են առնչվել։ Թիֆլիսի քաղաքապետը հայտնի ֆուտբոլիստ է։ Կախա Կալաձենը Միլանում է խաղացել, չէ՞։ Ակնհայտ է, չէ՞, որ եվրոպական մշակույթը այս կամ այն ձև ներծծվել է այդ, բայց վրացական ինքնությունն ու սեփական պետության ազգային շահերը առանցք է իրենց մոտ։ Իրանք չեն կոտրում, իրանք պատրաստ են ռուսների հետ արճակատել, բայց չեն կոտրում Եվրամիությանը։ Մեր պարագայում մենք հրավիրում ենք, ասում ենք դուք բոլոր էլեմենտների մասով մեզ կարող եք օգտագործել, այդ թվում նաև Ռուսաստանի դեմ, եթե դրա կարիքը կա։ Բայց մի վարքյան, այստեղ գոյություն ունի հետեւյալ, ռեալ պոլիտիկի կանոնները։ Ռեալ պոլիտիկի համաձայն, այսինքն իրական քաղաքականությունը հարգել երոստատիտողներ, թելադրումը հետեւյալը, որ եթե դու մտնում ես, խելքդ գցում ես ու մտնում ես ուղիղ արճակատման մեջ Ռուսաստանի հետ, դու ոչ միայն Ռուսաստանի հետ ես մտնում արճակատման, դու ավտոմատ մտնում ես արճակատման Իրանի հետ, որը այսօր համաձայնեցնում է իր բոլոր քայլերը, իրանք դե տանդեմով են աշխատում ռուսների իրաց։ 2 օր առաջ Արաքչին Ռուսաստանում էր եւ այսպեսի հայտարարություն ասաց. մենք Ռուսաստանի հետ բոլոր հարցերում ռեգիոնալ process-ների հետ կապված ունենք նույնական զուգահեռ, իրար հետ զուգահեռ փոխադարձ ընկալելի իդենտիկ մոտեցումներ։ Ասեմ ավելին։ Ի հավաստում ձեր նշած։ Ասեմ ավելին, տեսեք, Եվրոպական միության հանձնաժողովի ղեկավարը բարձրաստիճան, ամենաբարձրաստիճան պաշտոնյա Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարում է հետևյալը, որ Ադրբեջանը հանդիսանում է ռազմավարական գործընկերը Եվրոպայի, նվազագույն էներգակիրների մասով, իսկ Թուրքիան ըստ էության դա Եվրոպայի դուռն է դեպի, բոլոր նրանց համար, ովքեր ուզում են գան Եվրոպա։ Հայաստանը այս պարագայում դիտարկվում է, միգուցե ուռճացնում եմ, չգիտեմ, լավ բան ասեք, էլի կանգնացրեք, ստոպ տվեք, բայց այնուամենայնիվ դիտարկվում է որպես տարածք, որտեղ կարևոր չի կլինեն հայեր, ադրբեջանցիներ, թուրքեր, թե այլ ազգիներ, թե ընդհանրապես մարդ չի լինի։ Տարածքի պնդումը լիովին հիմնավոր է, ավելին ասեմ, երբ որ խոսակցություններ են այսպես շրջանառվում, որ հայ-թուրքական սահմանը Թուրքիայի կողմից բացվելու է կամ Մարգարայի այդ անցակետի ռեժիմը փոխվելու, նախապայմանները, որ սկզբում հանրայնացվեցին, այն էր, որ երրորդ երկրների համար է փոխվելու։ Հայաստանի համար լոգիստիկ որևէ արտոնություն չի, այսինքն հայկական համարով մեքենա չի անցնելու Մարգարայի, բայց երրորդ երկրի Ադրբեջանի, ինչի պետք է գա Հայաստան, բայց երրորդ երկրի, այսինքն տարածքի թեզը, որ իրանք քեզ դիտարկում են որպես տարածք, լիովին տեղավորվում է իրականության մեջ։ Ինչ վերաբերում է ռեալ պոլիտիկին, այդ բառը հաճախ ենք օգտագործում։ Պետք է հասկանալ, որ դրա էությունը այն է, որ սուբյեկտները իրենց շահերի ներքո են աշխատում։ Ոչ թե խոստումների, ոչ թե մտածածին թեզերի, այլ չոր, պրագմատիկ, չափելի, հաշվարկելի շահերի։ Այդպես առաջնորդվում է միանշանակ Թուրքիան, ով իհարկե Եվրամիության ներկայացուցիչն է, Եվրամիության
հանձնակատարը բացահայտ կերպով ասում է ռեգիոնի մեր գլխավոր գործընկերը դա Թուրքիան է, այսինքն եթե դուք մեր հետ ինչ-որ ձև հարաբերվում եք, լավ եք անում, բայց Եվրամիության ընդհանուր քաղաքականությունը այդ ռեգիոն մտնում է Թուրքիայի միջոցով, ինքն է խնդիր լուծողը։ Ստոպ, այստեղ հարց է ծագում, բայց եթե Թուրքիան է լուծողը, չէ՞, այդ պարագայում Թուրքիան էլ հենց Թուրքիան, ես պնդում եմ, առաջ մղողն է, օրինակ Արևմտյան Ադրբեջան թեզի։ Չմոռանանք, որ Թուրքիայից է դուրս եկել այդ թեզը։ Իհարկե։ Հիմա ինչ է ստացվում, փաստորեն Եվրոպան Թուրքիային նայողը նշանակե ներողություն ես խոսքի համար, հա, իսկ տարածաշրջանի նայողը Հայաստանի Հանրապետության տարածքը դիտարկում է որպես ապագա անեքսիայի տարածք, ճիշտ եմ հասկանում։ Հենց այդպես էլ դիտարկում է։ Ընդ որում, բայց ինչի մարդիկ չեն հավատում։ Այ հիմա մարդիկ մեզ նայում են, ասում են, նստել են, չգիտես ինչ է։ Այստեղ հավատի խնդիր ամենևին չկա։ Մենք փորձում ենք մասնագիտական հմտության ներքո իրավիճակը ներկայացնել։ Ինչ կարող են ամենևին չհավատան, բայց կարևորը որ մտածեն իմ ասածի շուրջ, որ կասկած ընկնի, երբ որ այդ կասկածը կկարողանան փարատեն, թող որ ես սխալ դուրս գամ։ Ու ես կուզենամ իդեպ սխալ դուրս գամ, որովհետև մեր խնդիրը էկզոտիկ կամ սպառնալիքների լարվածության քարոզն ու տարածումը չի։ Հերիք այս ժողովուրդը այդ լարվածության մեջ ապրի էսի վերջի 7 տարին ամեն օր ու մեր ախտերի մի զգալի մասը դերքին ատելության հետ կապված լարվածության հետ է կապված, բայց փաստը մնում է փաստ, ավելի լավ է օր առաջ հասկանալ իրավիճակի զարգացման հեռանկարը, որ գոնե այսօր մենք պատրաստվենք վաղը չեմի սորվան, իրականում մենք արդեն ուշացրել ենք, բայց խնդիրը այն է, որ մենք այսօր ունենք դեռևս պետություն որևէ սահմաններով եւ քարտեզի վրա որևէ գույնով, բայց այդ պետության դեմ աշխատում է գործող իշխանությունը։ Այդպիսի աբսուրդային իրավիճակում ենք, երբ որ իշխանությունը որպիսի վերարտադրվի եւ որպիսի մնա, պետությունը զիջում է։ Ու հետո երբ որ կգա անդարդալիության կետը, իսկ ես կարծում եմ, որ ներքևի մակարդակներում մենք անցել ենք այդ կետերը, մի զգալի մասով անցել ենք։ Մնացել է շատ փոքր էլեմենտներ։ Ու այդ տեսանկյունից իզուր չի, որ ես ամեն տեղ կարևորում եմ 26-ի ընտրությունները, որտեղ ընտրությունը դա անձին ընտրելու խնդիր չի, դա Հայաստանի պետության լինելիության հետ է կապված։ Հիմա կասեմ ֆանտաստիկ ահասարսուր սցենարներ ենք ֆիքսում, մինչև 20-20-ի պատերազմն ենք ասում, ինչ ասեցինք եղավ։ Գոհ ենք դրանից, ոչ։ Մեր երեխեքն են չէ այստեղ ապրում, մեր հողն է, չէ։ Առանց մի գրամ էմոցիայի, բայց սա մեր հողն է։ Հիմա մենք ասում ենք, որ այդ հողը կարողանանք անվտանգ ապահովի իր իրողությունների մեջ, մեր ազգայինի մեջ, պետականի մեջ, մերը մնա վերջապես։ Պետք է անել ինչ-որ քայլեր։ Դրա մասին է խոսակցությունը, հավատի մասին ընդհանրապես խոսակցություն չկա։ Պետք է մտածել։ Իսկ երբ որ դու սկսես կասկածել, առնվազն փորձում ես պատասխան գտնել։ Հիմա ես տարբերակ եմ ասում պատասխանի։ Լիարժեք լուծումները չեմ ասում, բայց ասում եմ տարբերակ։ Շնորհակալություն, պարոն Ղևոնդյան։ Հիշեցնեմ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, որ այսօր չափազանց հետաքրքիր զրույց ունեցանք քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ եւ ամենալավ վերջաբանը այսօրվա մեր զրույցի պարոն Ղևոնդյանի հետ։ Ժորժ ջան, հավատալ չհավատալու հարց չի, մտածելու հարց է։ Մտածենք, եկեք իրականում մտածենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Դե ինչ լսեցինք մեր հյուրերին։ Ինչ վերաբերվում է Արցախյան հիմնախնդրին, ապա այո, Արցախյան հիմնախնդիրը փակ չէ։ Փակ չէ նվազագույնը մինչև այն իրավիճակի հանգուցալուծումը, որը մեր 100,000-ից ավել հայրենակիցների շուրջ ձևավորվել է։ Այո, Արցախը դա ոչ միայն տարածք է, հա, Արցախը եղել է կա եւ մնում է բացի նրանից, որ հայկական ինքնության, այո, մեր բոլորիս ինքնության, ձեր ինքնության հարգելի հեռուստադիտողներ, հիմնակարերից, հիմնասյուներից է, ինքը նաեւ ունի շատ հստակ եւ պարզ, գիտեք, հեռանկարի համար նշանակություն։ Եկեք հիշենք, ինչ է կատարվել մեզ հետ, նվազագույնը պատմական առումով շատ կարճ ժամանակա շրջանում, ընդամենը 100 տարվա ընթացքում։ Ընդամենը 100 տարվա ընթացքում, կրկնեմ, մենք չենք վրատվել, գրավել, կոտորել, այլ մեզ են կոտորել եւ մեզ մեր հայրենիքի տարբեր մասնիկներից, հա տեղերից կամ կոտորել են կամ դուրս են հանել։ Արևմտյան Հայաստան, Նախիջևան, Արցախ, մինչև երբ այն պարագայում, որ կրկնեմ,
մենք չենք գնացել օտարի հողը կամ օտարի տունը փորձել զավթել կամ գրավել։ Հասկանում եք, գոյություն ունի հետևյալ մի շատ կարևոր ճշմարտություն։ Երբ որ դու մոռացություն ես, հա, դրսևորում կամ փորձում ես մոռանալ, հա, այն արավիկները, որոնք քո գլխին բերել են այն, ասենց ասեմ, էթնոքաղաքական միավորները, հա, օրինակ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եվ ասում ես, դե լավ, սկսենք, հա, մոռանանք ամեն ինչ, մոռանանք, հա, այն ամեն ինչ մեր գլխին արել են եւ սկսենք նորից, հա, մաքուր թերթից, ինչպես ասում են։ Ինքը անխուսափելի ռիսկեր է գեներացնում արդեն Հայաստանի Հանրապետության համար։ Ինչի համար, շատ պարզ պատճառով, եթե անպատիժ եւ անհետևանք, դե լավ, պատիժ բառը անպագորգորա, անհետևանք, հա, հայերին կարելի է կոտորել, ցեղասպանության ենթարկել, վտարել իրենց հայրենիքից, ապա այդ պարագայում հարց է ծագում։ Իսկ մենք մտածել ենք, որ նույն Թուրքիան ու Ադրբեջանը գայթակղություն ինչի՞ չպետք է ունենան, այն պարագայում, որ ամեն ինչ իրանց ձեռքից ասենց ոնց որ ջրի պես գնում է։ Այսինքն իրանք հանցագործությունը անում են ու դա անհետևանք է մնում։ Հələ մի բան էլ դրանից հետո մենք անգնում ասում ենք, դե լավ, ոչինչ, որ իրանք մեզ հետևողականորեն կոտորում են ու զրկում են մեր հայրենիքից։ Ոչինչ, եկեք բան անենք, իրաց չբզբզենք, հանգարց կոնֆլիկտ չլինի։ Սա ուղիղ ճանապարհ է դեպի կոնֆլիկտ, դա է, տեսեք, մենք ուզում ենք խաղաղություն։ Մեզ համար շատ կարևոր է, որ մենք ունենանք խաղաղություն։ Ոչ մեկ չի ուզում ու միայն կատարյալ, հա, չգիտեմ, անգիտակից մարդը կուզենա գնա, օրինակ, չգիտեմ, պատերազմել, բայց ստե խնդիրը նրանումն է, մենք չենք գնում պատերազմել, ախր մեր տուն են գալիս պատերազմելով։ Սա շատ կարևոր է հասկանալ, մենք չենք կռիվը, հա, չգիտեմ, գեներացնում։ Մեր տուն են գալի կռիվ անում, մեզ են կոտորում։ Եվ եթե մենք ուզում ենք խաղաղություն, դա շատ կարևոր է։ Մեզ համար բոլորիս օդ ու ջրի պես խաղաղությունը պետք է։ Մենք պետք է լինենք adekvat։ Իսկ ինչ նշանակում մենք պետք է լինենք adekvat։ Նշանակումը նվազագույնը հետևյալը, որ գոնե քաղաքական առումով գոնե մենք չպետք է մոռանանք, որ մեզ կոտորել են ու մեզ մրտաներից հանում են։ Երբ որ մեզ ասում են, որ Արցախի հիմնախնդիրը պատճառն էր հայ-ադրբեջանական, հա, կոնֆլիկտի, դե լավ, այսպես ձևակերպենք։ Ոչ, մեզ ստում են, ինքը պատճառը չէր, ինքը հետևանքն էր։ Հետևանքն էր այն գործողությունների, որը մեր հանդեպ իրականացնում են թուրքերը ու ադրբեջանցիները, ասեմ ավելի, միջև հիմա էլ իրականացնում են։ Հասկանում եք, այն անբարո ուղղակի, հա, այլ ձևակերպում չեմ կարող գտնել։ Անբարո արտահայտությունը կամ գաղափարախոսությունը Ղարաբաղը տանք հանգիստ ապրենք, բերեց ինչի։ Բերեց շատ պարզ, հստակ եւ հասկանալի գործընթացի։ Ադրբեջանցիները սկսեցին անվանել Հայաստանը Արևմտյան Ադրբեջան։ Այսինքն Արցախից հետո աշկը դրեցին Հայաստանի վրա ու թող ոչ ոք հիմա հեքիաթներ չպատմի նրա մասին, որ մենք միջազգայինորեն ընդունված միավոր ենք։ Երբեք դա ոչ թուրքին, ոչ ադրբեջանցուն չի կանգնացրել։ Սիրիան միջազգայինորեն ընդունված միավոր չէր, թուրքական տանկերը Դամասկոսի մոտ են։ Կիպրոսը, օրինակ, կեսը օկուպացված է Թուրքիայի կողմից։ Ինչ ենք մենք խոսում։ Պետք չի էլի մենք ինքներս մեզ խաբել։ Եթե ուզում ենք խաղաղություն, խաղաղության միակ տարբերակը նվազագույնը հարգենք մեր հիշողությունը։ Նվազագույնը պայքանենք մեր իրավունքների համար, մեր ապրելու իրավունքի համար։ Եվրոպա, երկրորդ մասը, շատ հակիրճ եմ ասում։ Մեր հյուրը ամեն ինչ ոնց որ պետք է բացատրես։ Մենակ մի բան ավելացնեմ, տեսեք։ Եվրոպան ներգրավվում է ըստ էության հայկական ընտրությունների մեջ, որ թույլ չտա արտաքին ուժերի ինչ որ հա միջամտություն։ Այսինքն արտաքին ուժը միջամտում է, որ թույլ չտա, որ ուրիշ արտաքին ուժ միջամտի։ Ձեռեք առե ձեզ։ Դա ոնց գիտեք ինչի է նման, ոնց որ մեկի գլխին փայտով խփես, ասիխի ես խփում, ասես, դե գիտես ինչ կա, խփում եմ նրա համար, որ ուրիշը չխփի։
տրամաբանությունից դուրս ընդհանրապես։ Եվ այո, ոչ ոք իրավունք չունի միջամտել հայկական ընտրությունների մեջ, ոչ եվրոպացին, ոչ ամերիկացին, ոչ ռուսը, ոչ մեկ։ Ընդհանրապես իրավունք չունի։ Դա մեր որոշելիքն է։ Մեր ընտրությունն է եւ չի կարելի մեզ բարի խոսքերի ներքո, հա, փափուկ բարձը դնելով մեր գլխի տակ, մի իրավիճակ ստեղծել, որը ձևավորվել էր Մոլդովայում եւ Ուկրաինայում։ Տեսակ չէ ինչ եղավ։ Այո, Հայաստանի ապագան պետք է որոշի միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Վերջ։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Եթերում Աբովյան Թոքներ եւ ես, Արման Աբովյանը։ Կհանդիպենք հաջորդ անգամ։